Աշխատանքից հոգնել ես, բայց նույնիսկ արձակուրդը չի օգնում։ Սա կոչվում է motivation burnout։ Եվ հիմա կասեմ ինչպես հաղթահարել այն։ Փոխիր միջավայրդ։ Նույնիսկ փոքր փոփոխությունն օգնում է։ Օրինակ, աշխատիր ուրիշ սենյակում կամ coworking-ում, կամ փոխիր սեղանի դասավորությունը։ Երկրորդ, սահմանիր միկրոգոլեր։ Մեծ նախագծերը բաժանիր փոքր, արագ կատարվող քայլերի։ Ամեն ավարտի դեպքում դոֆամինի չափաբաժինը պատրաստ է։ Երրորդ, սոցիալական recharge։ Հանդիպիր մարդկանց հետ, ովքեր ոգեշնչում են քեզ, ոչ թե անտեղի էներգիա խլում։ Չորրորդ, ավելի շատ շարժում, ավելի քիչ նստակյաց ռեժիմ։ Օրվա ընթացքում քայլելը, մարզվելը կամ stretching-ը կարող են ուղեղին նոր ու հարուստ թթվածնով ապահովել։ Հինգերորդ, ինչպես պահպանել էներգիան քիչ, բայց լավ ինֆորմացիայով։ Մի քանի օր նվազեցրու նորությունների և սոցիալական ցանցերի անիմաստ scroll-ը։ Վերանայիր ինչուդ։ Հիշիր, թե ինչի համար ես սկսել այս գործը։ Երբ մոռանում ենք նպատակը, մոտիվացիան էլ է մարում։ Եվ վերջապես, եթե մոտիվացիայի պակաս ես զգում, մեկնաբանություններում գրիր, որ քայլն ես փորձելու առաջինը։